Դեռևս այդ 12 կետերի իրականացում չի եղել կառավարության կողմից կամ իշխանական մեծամասնության, եւ ես գոնե տեղյակ չեմ որևէ արձագանք եղել է մեր կողմից թե ոչ։ Պարոն Արտիրոսյան, ամեն դեպքում ծանոթ եք 12 կետերին, ինչ եք կարծում, կան դրանց մեջ այնպիսիք, որ կարելի է ընդառաջել համամասնական, 100% համամասնականին անցնելու վերաբերյալ գործը։ 100% համամասնականի մասին ես ազգային ժողովի ամբիոնից առիթ ունեցել եմ ելույթ ունենալ, որտեվ այդ օրինագծի հետ կապված հարակից զեկուցողն եմ եղել։ Դա գիտեք, քննարկման հարց է, ճաշակի հարց է ավելի շատ, էլի քաղաքական հարց չի, ճիշտ եւ սխալ չկա այդտեղ։ Խոսքը գնում է այն մասին, որ մեր ընդդիմադիր գործընկերները պնդում են, որ եթե 100% համամասնական ընտրակարգ լինի, ուրեմն ընտրությունները ազատ արդար, ուրեմն թափանցիկ կլինի։ Ես դրա հետ համաձայն չեմ, որտեղ դրանում չի։ Եթե կարծում եք, որ ընտրությունները լավ չեն անցնում, համամասնականի մեծամասնականի խնդիր չի։ Իսկ եթե կարծում եք, որ լավ են անցնում, նույնպես դրա մեջ չի խնդիր։ Հետևաբար դա քննարկման միգուցե ապագայում այդպես լինի, բայց միգուցե եւ չլինի։ Իսկապես դա քննարկման հարց է, սկզբունքի հարց չի, որ հաստատ։ Դուք անձամ ո՞ր կետերը կետերն եք համարում ընդունելի, այսպես ասած։ Ես անգիր չեմ հիշում այդ կետերը, դա իմ գործն էլ չի, որ ուրեմն նստեմ սերտեմ, թե ինչ կետեր կան։ Ես մի կետը հիշեցրեց ձեր գործընկերը, ես կարծում դա ընդունելի է, բայց քննարկման հարց է։ Խնդիրը նրանում է, կրկնում եմ, ես համամասնական հետ կապած, որ ընդդիմությունը պահանջում է եւ բոլորս ենք դա համարում ճիշտ, որ ընտրությունները անցան ազատ, արդար, թափանցիկ եւ այլն։ Ես մեկ երկու կետ ասեմ, նա պարտադիրը հանել համատական դատարանի վճիրը կատարել, օրինակ մեկ։ Ես պարտադիրի կողմնակից եմ, բազմիցս արտահայտվել եմ, կուտակային կենսաթոշակային այս բարեփոխում համարում ճիշտ բարեփոխում, ինչն եմ համարում սխալ, որ մեր կառավարության կողմից, եւ դա բարձրաձայնել եմ, համապատասխան տեղեկատվական աշխատանք ժամանակին չկատարվեց եւ դա բերեց խնդիրների, որտեղ մարդիկ, այդ թվում նաեւ ես, որին վերաբերում է այդ բարեփոխումը, լավ տեղեկացված չեն եւ չէին եւ չեն մինչեւ հիմա, թե ինչը, ինչի մասին է խոսքը, ինչպես պետք է վարվել եւ այլն, ինչ դրական եւ բացասական կողմեր ունի այս բարեփոխումը։ Ոչ իշխանական 4 ուժերն ասում են, թե եթե իշխանությունը 12 կետերը չբավարարի, ապա աշնանը ուշքու հանրահավաքներ կլինեն եւ այլն, ինչ որ սպառնալիք տագնապ կա իշխանությունների մոտ այդ հանրահավաքներից, ամեն դեպքում 4 խոշոր խմբակցություններ են։ Բացարձակապես չկա եւ չէլ եղել։ Եթե իմ դեմքին սպառնալիքի վտանգ եք տեսնում, չէ։ Ես կարծում եմ, որ դա նորմալ քաղաքակիրթ գործընթաց է, որ ընդդիմությունը պահանջներ է ներկայացնում, լավ է, որ ոչ իշխանական ուժերը միավորվել են եւ քաղաքակիրթ տարբերակով են իրենց գործունեությունը իրականացնում, խնդիրները ձևակերպում են, գրում են դրանք թղթի վրա եւ առաջ են տանում դրանք եւ Արտուրյան, մի բան դուք ուշ ցույց տվեցին հասան վարչապետի հրաժարականին, չէ՞ կարծում որ մի անգամ էլ սկտան։ Թող ցույց տան, ես չեմ կարծում վարչապետի հրաժարականը իրենցով է պայմանավորված, որովհետև վարչապետը ցանկացած երկրում, ցանկացած կառավարման համակարգում վարչապետը առաջի դեմքն է, երբ հրաժարական է տալիս, դա մեկնաբանվում է ամենազանազան կողմերից, ամենազանազան տարբերակներով ձեռնտու իրենց։ Իհարկե, վարչապետը եթե հրաժարական է տալիս, բոլորը պետք է վերագրեն իրենց, որ իրենց շնորհիվ։ Բայց մինչև ընդդիմության վերջնագիրը այդ մասին իսկ խոսք չկար, որ վարչապետը պատրաստվում է հրաժարական տալ։ Հայաստանի նման երկրներում երբեք վարչապետի հրաժարականի մասին խոսակցությունները չեն դադարում եւ երբեք վարչապետի հրաժարականը, ուրեմն, առանց մեկնաբանությունների չի անցնում, հետեւաբար դա մեկնաբանել այս կամ այն ուժի հայտարարություններով սխալ կլինի։ Հետևաբար ընդդիմությունը նաև մյուսին չի կարող որևէ հաջողություն հասնել, ասենք վերջնագրի տոնը որ խոսի, ոչ թե վերջնագրերով չեմ կարծում, որ 12 կետերը վերջնագրերի լինի։